Դա վարչապետի, որոշելիքն է եւ վարչապետի եթե այդպեսի որոշում է կայացրել, նշանակում է ունեցել է շատ ցանակշիռ հիմնավորում։ Ինչ որ բան ձեզ հայտնի է։ Ոչ։ Ոչ, ամեն ինչ կապված է արագ որոշում ներկայացնելու լուծումների ազգային անվտանգության խնդիրների հետ։ Բնականաբար այսօրվա օրվա հրամայականն է, որպեսզի բոլորս մեծ արագությամբ եւ մեծ պատասխանատվությամբ լուծենք ամեն մեկս իր առջեւ դրված խնդիրները։ Դուք Խաչատրյան խնդիրներ ռազմական դրության ժամանակահատվածում ԱԱՑ-ի աշխատանքի հետ կապված տեսել եք կամ քննարկվել է նաեւ իշխող ուժում։ Ուրեմն ամեն վարկյան գնահատվում է տվյալ պահին ծառայության աշխատանքները եւ այդպիսի հարցի որոշումը գտնվում է վարչապետի տնօրինության տակ, այդպիսի հարցերը այլևս չեն քննարկվում։ Այսօր իրողություն է վարչապետի կողմից կայացրած որոշումը։ Առաջանների մասին Նիկոլ Փաշինյանը այսօր ստեցան արդեն խոսեց, որքանով է այս փոփոխությունը պայմանավորված օրինակ նրանով, որ ստեցյան հնարավոր է ԱԱՑ տնօրենը իրեն չի արդարացրել նրանց արագ հայտնաբերելու բացահայտելու առումով։ Ուրեմն երբ որ դուք խոսում եք դավաճանների մասին, բնականաբար պատերազմում լինում են նաև այդպիսի երևույթները, դա արագ պետք է չզոհացվի։ Այդպիսի մարդիկ, որպեսզի արդարացնեն իրենց, չգիտեմ, փախնելը, նրանք սկսում են պանիկա տարածել, նաև կան ուժեր, որոնք նաև մտածված պանիկային տարածում, որտեղ պատերազմի մեջ կիրառվում է բոլոր հնարքները, հակառակորդի կողմից կամ, չգիտեմ, այլ մարդկանց կողմից, ասենք այնպիսի հոդվածների հրապարակումները, որոնք թույլատրում են մեր բանակի կարողությունները կամ մեր վստահությունը, ինչպիսին, ասենք, Ամերիկայից կարող է գրի Աղասի Ենոքյանը կամ Դավիթ Շանազյանը այստեղից պահանջի կառավարության հրաժարական ակտիվ պատերազմական փուլում, դա որևէ տրամաբանության մեջ հնարավոր է տեղավորել, կամ մեկ ուրիշը, չգիտեմ, ինչ որ հայտնի լրատվական կառույցը գրում է ինչ-որ այնպիսի տեղեկատվություն, որը պարզապես անթույլատրելի է։ Դուք էլ գիտեք, ես ում մասին նկատի ունեմ։ Եկեք հասկանանք, որ բոլորս միասին կամ կերտում ենք այս հաղթանակը, իսկ հաղթանակ կերտողը առաջնագծի զինվորն է։ Ամեն մեկս այդ պատերազմին տվել է իր ամենաթանկ բանը։ Մեկ իր երեխային, մեկ իր հորը, մեկ իր բարեկամին։ Եկեք սենսացիաներից դուրս գանք եւ որպես միասնական հաղթանակ կերտելու թիմ նաեւ վերատվական կարուսները, դուք պետք է հակառակորդին կարողությունները թույլատրելու միտում ձևավորեք։ Քանի պատգամավորներ պետք է պետքա չլինեն եւ ներքին ճշնամտ ճշնամտություն հրահարողները օր առաջ պետք է լիկվիդացվեն։ Եվ ազգային անվտանգության նաեւ խնդիրն է։ Այդ վիտրամադրություններ, ուրեմն սփրողները պետք է օր առաջ հասարակությունից քաշվեն մի կողմ, որպեսզի բանակի իր մարտական խնդիրը էֆեկտիվ կարողանա լուծել։ ԱԱՑ-ը պետք է այս հրատապ փոփոխությունը արագ որոշումը ինչքանով է վտանգավոր, հաշվի առնելով, որ Միքայել Համբարձումյանի թեկնածությունը նախկինում ԱԱՑ-ը պետք է պաշտոնում քննարկվել է եւ հանրության շրջանում որպես Սերժ Սարգսյանի հավատարի մարդ էր նա բնութագրում, հիմա սա հրատապ, այսպես հրատապ որոշում կայացնելը վտանգ չի պարունակում։ Ուրեմն դուք կռիվ կինոներ հեշնայել եք։ Նայել եք հայկական պատերազմի ժամանակ Գերագույն գլխավոր հրամանատարը ինչպիսի արագ փոփոխություններ անում նույնիսկ զորավարների կազմում։ Պատերազմի դուք լավ չեք զգում, թե պատերազմը որտեղ մի քիչ հեռու է, ինչ ինտենսիվությամբ ու խորությամբ տեղի ունենում եւ պետական ամբողջ համակարգը հատկապես անվտանգային իր բաղադրիչները պետք է աշխատեն շատ էֆեկտիվ։ Մի փոքր թերացումը կարող է աղետալ լինել, եթե թերացում նկատել է երկրի վարչապետը, ուրեմն ինքը իրացրել է իր սահմանադրական իրավունքը։ Պարոն Քոչարյան, գնահատեք, վարչապետի իր գրառման մեջ նշել էր, որ այն անձը, որը դիրքերում ասել է, թե Նիկոլը պատրաստվում է հողերը հանձնել, չէր բացառել, որ կարող է քաղաքական շրջանակներից լինել ուղղորդված, օրինակ ով կարող էր քաղաքական շրջանակներից լինել։ Լարջանով կարող է լինել։ Դուք վերջին երեք օրվա մի հատ բաները նայեք, հրապարակումները կոնկրետ կայքերում, դուք ինքան բան կտեսնեք։ Հիմա ես կոնկրետություն չեմ կարող ասել, որովհետև կոնկրետության հետ կապված բնականաբար ուսումնասիրությունները ցույց կտան, եւ օրինակ հայտնի Պազոլինին, Խաչատրյան, ինչ էր, ինչ էր գրել, դուք կարծացել եք, դա հիմա հայրենիքի ուժը ավելացնում էր, թե մեր երկրին մեծ վնաս տվող հրապարակումներ էին, ազգային անվտանգությունը կանչել էր եւ նա ասել էր, ես իմ ենթադրություններ եմ գրել, ուրեմն դավաճանական ենթադրությունները պետք է օր առաջ ոչնչացվեն եւ այլ ենթադրություններ պատերազմը չի ընդունում եւ ինքը թող ենթադրությունները անի իր ընտանիքի հետ կապված։ Մեզանից այստեղ յուրաքանչյուրս առաջնագծում ինչ որ մասնակցություն ունենք, մեկը երեխայի տեսքով, մեկը հորեղբոր, մեկը հոր,
Վերջում ասում Արցախի ազգաբնակչությունը, որը հերոսաբար, հերթական անգամ արդեն լայնածավալ պատերազմում ինքը կերտում է իր հաղթանակը։